ՀՀ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանի գլխավորությամբ տեղի ունեցած ՓՄԶ զարգացման ենթախորհրդի հերթական նիստում բարձրաձայնվեցին եւ քննարկվեցին բիզնես գործունեության ընթացքում առաջ եկող մի քանի խնդիրներ, որոնք օրենսդրական լրամշակումների կարիք ունեն։ Համաձայն այս պահին գործող կարգավորումների ձեռնարկատիրական գործունեության մեջ մատակարար կողմը, որը անհատույց կամ իրական արժեքից էականորեն ցածր արժեքով գործարք է անում, կրում է լրացուցիչ պատասխանատվություն անուղղակի հարկի ավելացված արժեքի հարկի գծով եւ մյուս կողմից այդ անուղղակի հարկը շահութահարկով հարկման նպատակով համախառն եկամուտից չի նվազեցվում։ Այստեղ խնդիր է առաջանում, քանի որ գործարքի մյուս կողմ հանդիսացող ստացող կողմի համար եկամուտ չհամարվելու վերաբերյալ որևէ կարգավորում չկա, ինչը հանգեցնում է տվյալ գործարքի գծով կրկնակի հարկման։ Հարկային օրենսգրքի եկամուտների եւ ծախսերի հաշվառման առանձնահատկությունները այնպես են կառուցված, որ սիմետրիկ են, այսինքն եթե մի կողմի համար դա եկամուտ չի, մյուս կողմի համար էլ դա ծախս չի։ Հիմա ստացվում է, որ մատակարար կողմի համար այդ անհատույց կամ իրական արժեքից էականորեն ցածր արժեքով գործարքից առաջացած անուղղակի հարկը ծախս չի, բայց քանի որ բացակայում է ստացող կողմի համար այն կարգավորումը, որ այդ ստացող կողմի համար անուղղակի հարկը եկամուտ չի, ստացվում է, որ եկամուտ է, հա, այսինքն տրամաբանական կլիներ, որ օրենսգրքում այդ մասով կարգավորում լիներ, որ այդ գործարքների դեպքում անուղղակի հարկը եկամուտ չի համարվում ստացող կողմի համար։ Ուղղակի պահպանելով, հաշվի առնելով նաև հարկային օրենսգրքում եկամուտների եւ ծախսերի հաշվառման սիմետրիկ մոտեցումը։ Նիստի շրջանակում քննարկվող մյուս հարցը վերաբերում էր ներմուծման եւ արտահանման գործարքների ժամանակ արտարժույթի փոխարկման արդյունքները եկամուտ եւ ծախս համարելու կարգավորումներին։ Համաձայն ներկայումս գործող կարգավորումների եկամուտ եւ ծախս չեն համարվում վերագնահատման արդյունքները, իսկ արտարժույթի փոխարկման արդյունքների մասով որևէ կարգավորում չկա։ Ընդ որում մինչև հարկային օրենսգրքի ուժի մեջ մտնելը կար պարզաբանում, ՊԵԿ-ի պարզաբանում, որը հղում էր տալիս շահութահարկի մասին օրենքին եւ նշվում էր, որ արտարժույթի փոխարկման արդյունքները չեն հանդիսանում վերագնահատման արդյունքներ եւ եկամուտ ու ծախս են համարվում։ Շահութահարկի մասին օրենքը ուժը կորցնելուց հետո եւ հարկային օրենսգիրքը ուժի մեջ մտնելուց հետո այլևս որևէ կարգավորում չկա։ Բայց հարկ վճարողները շարունակում են առաջնորդվել նախկին կարգավորումներով, այսինքն համարում են եկամուտ եւ ծախս, այստեղ խնդիրը ծախսի փաստաթղթավորման խնդիրն է։ Գործատուների հանրապետական միությունը առաջարկեց հստակեցնել եւ համակարգել արտարժույթի առք ու վաճառքի գործարքների հարկային հաշվառման կանոնները, նախատեսել արտարժույթի փոխանակման գործարքների առնչությամբ համաչափ հարկային վերաբերմունք։ ՊԵԿ-ի ներկայացուցիչը նշեց, որ տվյալ ծախսերը կարող են նվազեցվել եւ առաջարկեց իրազեկման թերթիկի ձևաչափով տեղեկացնել տնտեսվարողներին մոտեցման վերաբերյալ։ Հայաստանի ներդրումային խորհրդի թիմը գալիք 10-օրյակում հանդիպում կունենա ՀՀ ՊԵԿ ներկայացուցիչների հետ, մանրամասն քննարկելու օրենքի ակնկալվող փոփոխությունները։